Տիկին Վարդապետյան, երկու հարց ունեմ։ Ընթերցեմ, կարճ բան է, 12-րդ էջում է ձեր միջնորդության։ Հատկանշանական է, որ թեև Հովիկ Աղազարյանը հերքել է իր կողմից ՀՀ սննդամթերքի անվտանգության և տեսչական մարմնի իրավասու պաշտոնատար անձի հետ հիշյալ հարցի կապակցությամբ որևէ զրույց կամ պայմանավորվածություն ունենալու հանգամանքը, այնուամենայնիվ պարզվել է, որ Հովիկ Աղազարյանը զանգել է։ Այսինքն, եթե ինձ հարց են տվել, որ դուք այս թեմայով խոսացել եք պաշտոնատար անձի հետ, ես ասել եմ ոչ, և հետո դուք բանը, հետագայում պարզվել է, որ ես իրան զանգահարել եմ։ Սա ուղիղ նշանակում է, որ եթե զանգել եմ, ապա այդ մասին եմ խոսել։ Մի հարցս, երկրորդ հարցս, տիկին Վարդապետյան, որ դուք ասում եք, այդ մի վարույթից, բանը, մի մաս առանձնացրել եք և ուղարկում եք դատարան։ Բա այստեղ չի խախտվում արդյոք իմ պաշտպանվելու իրավունքը, իմ սահմանադրական անձնամիխիթարության այսպես կոչված հանգամանքը։ Եվ կներեք, հազար անգամ ներողություն, երբ որ դուք ասում եք սուտ է ասում, դա դատախազը կարա այդպիսի արտահայտություն անի։ Պարոն Աղազարյան, դուք ճիշտ եք ասել, որ սա ԱՏՄ պաշտոնյային չեք զանգել։ Դուք ճիշտ եք ասել, որ սա ԱՏՄ պաշտոնյային չեք զանգել։ Ճիշտ եք ասել։ Ոնց չեն հարցրել։ Հարցաքննության արձանագրության մեջ երևում է։ Տիկին Վարդապետյան, ինչ չեն հարցրել, զանգել եք, թե չեք զանգել։ Անջատեք պարոն Աղազարյանի Ձեզ հարց է տրվել, կապ հաստատել եք, խոսել եք, դուք ասել եք ոչ, հերքել եք փաստը։ Ոյ, դե դուք ասեք չէ, քրեական վարույթով եւ լավա տեսաձայնագրվում են հարցաքննությունները, այդ հստակ է, բայց ձեր երկու հարցերի պատասխանն էլ ոչ է։ Ոչ, ուղիղ չի նշանակում, թե դուք ինչ եք խոսել։ Բայց այդ ձեր խոսակցությունը պարզելու համար ձեզ պետք է առերեսել։ Իսկ առերեսման մասով մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք ձեզ մեղադրանքի շուրջ հարցեր տանք։ Իսկ որպեսզի հարցեր տանք, ձեզ պիտի կարգավիճակ տանք։ Էս է։ Եվ դրանից հետո նոր արդեն հստակ կարելի է հասկանալ, որ մեկը ինչ է խոսել։ Իսկ ինչ վերաբերում է, թե մենք ձեր պաշտպանության իրավունքը խախտում ենք, թե ոչ, չենք խախտում։ Բոլոր վերաբերելի փաստաթղթերը անջատված վարույթում կան։ Մենք չենք սահմանափակում այդ փաստաթղթերին ձեր հասանելիությունը։ Մենք սահմանափակված ենք քրեական հետապնդման ժամկետներով, եւ քրեական հետապնդման ժամկետները լրացել են, նախաքննությունն ավարտվել է, ուղարկում ենք դատարան։ Արձագանք։ Այսինքն այդ դատարանում, դատական նիստերի ժամանակ ես որպես կողմ կարող եմ մասնակցել, ես էդ էի ուզում հասկանալ, պաշտպանեմ իմ իրավունքը, հարցեր տամ եւ այլ, ես դա էի ուզում ճշտել, տիկին Այն մի վարույթով։ Այդ որ առանձնացրել եք։ Չէ, դուք ինչ կողմ եք այդտեղ։ Այս վարույթի Ներողություն, տիկին Վարդապետյան, խնդրում եմ, պարոն Աղազարյանը կավարտի հարցը, կպատասխանի։ Հարցիս իմաստը հետեւյալն է, ես ճիշտ եմ հասկանում, էլի, որովհետեւ պետք է դատավարությունը լինի եւ ինչ-որ մեկը դատավարության ընթացքում ինչ-որ մեկի նկատմամբ ապացուցի, որ ինքը կաշառք առաջարկել է։ Եվ դատարանը որոշի, որ այո, այս մարդը կաշառք առաջարկել, իրան դատապարտենք 1 տարի ազատազրկման։ Ենթադրենք, բա ես այդտեղ բան չունեմ ասելու անելու, էդ եմ ուզում իմանամ, էլի։ Պարոն Աղազարյան, Ավարտեցիք հարցը։ Խնդրեմ, տիկին Վարդապետյան։ Պարոն Աղազարյան, դուք նախաքննությունում եք դեռ, նախաքննությունում վարույթ ունեք։ Երեկ խոստանում եք, որ նախաքննությունում եք ապացուցելու ամեն ինչ։ Հիմա ուզում եք գնաք այն մի վարույթով, չգիտեմ ինչ կարգավիճակով ներգրավել, չեք կարող։ Ձեր վարույթը նախաքննության փուլում է։ Այն մի վարույթը անջատվում է, ուղարկվում է դատարան։ Դուք ձեզ չվերաբերող վարույթով ի՞նչ գործ ունեք դատարանում։